Հայաստան համահայկական հիմնադրամը հերթական շքեղ նվերն է մատուցում արցախցիներին։ Մարտունու շրջանի Սոս գյուղում ամերիկահայ բարերար Ջերի Թրպանջանի և Արցախի կառավարության համատեղ ֆինանսավորմամբ կառուցվել է դպրոցի շենք և մարզադահլիճ։ Բոլորն են ուրախ են, բոլորն են կարևորում են նոր շենքի կառուցումը։ Հիմա նոր դպրոցում կարծում եմ, որ ավելի հարմար, լուսավոր սենյակներում, ավելի հանգիստ մթնոլորտում կարող ենք մենք կազմակերպել մեր երեխաների կրթությունն ու դաստիարակությունը։ Հրաշալի է։ Սա փաստորեն գյուղի կենսագրության մեջ երրորդ դպրոցն է։ Սա իր ճարտարապետական տեսքով, իր ներսիկա հավորանքով երեկ ես մտել եմ, շատ հիասքանչ է և ուրախ եմ և շնորհակալ եմ։ Ծնունդով սոսեցի Հայաստանի Հանրապետության վաստակավոր ուսուցիչ Յաշա Դադասյանը հայրենի գյուղի դպրոցի բացմանը եկել էր ոչ ձեռնունայն։ Նա իր որդու հետ ստանձնել է համակարգչային արդիական կենտրոնի ստեղծման ծրագիր։ Այս դպրոցում այս պահին 62 աշակերտ են սորում, ուրեմն կարելի ասել, որ կյանքը շարունակում է և շարունակվելու է, այս հողը հայինն է, այս հողը հային մնալու է։ Շնորհիվ այն մարդկանց, որոնք այս հողը սիրում են, ամեն ինչ անում են։ Նորակառույց դպրոցի բացմանը մասնակցում էին հայ զբոսաշրջիկներ Միացյալ Նահանգներից։ Արցախում ստացած նրանց վառ տպավորություններից մեկն էլ Հայաստան հիմնադրամի և բարերար Ջերի Թրպանջանի կատարած այս գործից էր։ Աշուշտ է, աշուշտ է, մեզի համար շատ լավ եղավ տեսնելով, որ ամբողջ մոդեռն լալով շնված շատ մաքուր դպրոց ունի, շատ հուզված եմ և միևնույն ժամանակ սկացումով ալ շատ հաջող կսկամգո տեսնելով, որ հայ ազգը հարաճկերտ է։ Իրապես հուզիչ և աղվոր շատավոր շնված, հին վիճակը տեսանք հին դպրոցին, աչքերս լեցվեցավ, մեկ իրավունք չունի առանց այդ հին շենքի մեջը ցկե, որ պամսորվին։ Տարիներ շարունակ սոսեցի ուսուցիչներն ու աշակերտներն անհամբեր սպասում էին մեծ փոփոխությանը, հաղթահարելով հնարավոր և անհնար բազմաթիվ դժվարություններ։ Ամենամեծ փոփոխությունը հենց դպրոցի կառուցումն է, նոր դպրոցի կառուցումը, որ շատ ուրախալի է բոլորիս, հատկապես երեխաների համար։ Այո, նրանք խոստանում են, որ երբեք ծուլություն չեն անի, լավ կսովորեն, գույքը լավ կպահպանեն աչքի լույսի պես և ավելի լավ կլինի նրանց համար և բոլորիս համար։ Սահմանին շատ մոտ ենք, բայց միևնույն է, մեր ժողովուրդը կա, ապրում է, մեր երեխաները հաճախում են դպրոց և կարևոր է, որպեսզի երեխաները հաճախեն լավ կահավորված, նոր կահավորված դպրոց։ Տեսնում եք, համայն հայությունը մեզ համար այսպիսի լուսավոր հարմարավետ դպրոց է կառուցել, և մենք անպայման պարտավորված ենք զգում, ավելի լավ սովորել, շնորհակալ ենք բոլորին։ Ուսումնական ծրագրից դուրս Սոսի դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Սուսաննա Ավետիսյանն աշակերտների հետ հաճախ խոսում է նաև բարերարների և բարեգործության մասին, անշուշտ օրինակ բերելով իրենց աչքի առջև կատարվածը։ Երեխաներ, ինչ եք հասկանում բարեգործություն ասելով։ Հեշտ է արդյոք նվիրատվություն, բարեգործություն անել։ Դուք կարծում եք, հեշտ է մարդ իր ունեցածից դրամ տրամադրում մեկ ուրիշին։ Դա հաճելի է, դուք իկներդ կանեք։ Որ դեպքում կանեք։ Ասա։ Էլ ինչու, ասա նախշոն։ Հեշտ է բարեգործություն անել, հեշտ է ունեցածից տալ մեկ ուրիշի։ Երբ մտածում ենք։ Ուժերի չափով, դու այդպես ես կարծում, նստիր, ասավահե։ Եթե ցանկություն կա։ Եթե մտածում ես, որ քո հայրենիքի համար, քո հայ երեխաների համար նոր դպրոց, նրանց կյանքի զարգացման համար է այդ նվիրատվությունը կատարում, անշուշտ պետք է կատարել։ Մենք էլ ունենք արդյոք մեր փոքրիկ մասնակցությունը մեր հայրենիքի շինացման, կառուցման գործում։ Որն է դա, ասավան։ Ուրեմն մենք էլ մեր հրաշալի կրթությամբ, խոր գիտելիքների, խոր իմացությամբ պետք է մասնակցենք մեր հայրենիքի շինացման, բարգավաճման գործին։ Հայաստան համահայկական հիմնադրամի օժանդակությամբ մեզ համար բացվեց դպրոցի նորակառույց շենքը,
ապահովել ենք գյուղը ջրով։ Գյուղի համար, հասարակության համար կառուցել են նոր մանկապարտեզ, որը նույնպես շատ հարմարավետ է։ Արցախում Հայաստան համահայկական հիմնադրամի գործունեությունը հագիրճ կարելի է ներկայացնել երկու բառով. անընդհատ փոփոխություն։ Փոփոխություններ, որոնց արդյունքներից մեկն էլ դրական հույզերն են, ինչը շատ կարևոր է փխրուն խաղաղության պայմաններում ապրող արցախցու համար։ Այն, ինչ անում են մեր բարերարները, դա հնարավոր չէ գնահատել խոսքով, հնարավոր չէ գնահատել բարերով, այլ միայն կարելի է ընդունել սրտով։ Մեր փոքրիկների ժպիտները, մեր փոքրիկների ուրախությունը թող լինեն նրանց համար ամենամեծ շնորհակալական խոսքը։